գործիչ կստանվի այսպես կոչված միջնորդի դերը, որպեսզի նրանց քաղաքական կոնֆլիկտի վերջը լուծվի։ Իմ կողմից հարգված Մարտուն Գրիգորյանը իր որոշումը քննարկելիս եւ կայացնելիս հանրապետականի հետ չի քննարկել, չի խորհրդակցել եւ դա եղել է իր համախոհների, իր ընտանիքի որոշումը։ Նաև ինչպես իմ նախորդ խոսքում նշել է, ելնելով նաև այն հանգամանքից, որ ինքը անկուսակցական է, մեր խմբակցում ներկայացված է որպես անկուսակցական գործիչ, ժամանակին առաջադրվել է որպես հայերենի կուսակցության քվոտայով եւ բնականաբար քաղաքական տեսանկյունից հանրապետականի հետ որևէ առնչություն չունի։ Մենք լավ հարաբերություն ենք Մարտուն Գրիգորյանի հետ, հարգում ենք իրեն, բայց պետք է անկեղծ լինել եւ ասել, որ ինչպես առաջին փուլում իր մտադրության որոշումների փուլում ինչպես հանրապետականին չունեցել ներգործություն, այնպես էլ չունի թե այս փուլում Մարտուն Գրիգորյանը ինչ որոշում կայացնի։ Մարտուն Գրիգորյանը կարծում եմ ունի այն հասունությունը եւ քաղաքական եւ առհասարակ, որը իրան հնարավորություն տալիս է ճիշտ վերլուծելու իրավիճակը եւ պատեհ պահին իր որոշումը կայացնելու եւ հանրությանը ներկայացնելու։ Ես մեկ անգամ դրա մասին խոսեցի, բայց այս համատեքստում եւս մեկ անգամ ուզում եմ ասել, որ հանրության շրջանում կան երկու հիմնական շրջանակներ, որոնց մի մասը շատ հստակ գիտակցում է, որ հանրապետականը չունի դերակատարություն կամ ազդեցություն Մարտուն Գրիգորյանի որոշումների վրա, սակայն այս թեման ամեն գնով շահարկում է ներընդդիմադիր ճամբարում եւ փորձում է անթույլատրորեն թիրախավորել հանրապետականին եւ հանրության մեջ իհարկե կա շրջանակ, որը քաղաքական գործընթացներում մեծ ներկայացվածություն չունի կամ ներգրավվածություն, իհարկե հետևում է առանձին կարևոր process-ների եւ սրանով պայմանավորված կարող է միգուցե լավ չպատկերացնել, թե ինչպես կարող է պատգամավոր լինել ՀԿ ֆրակցիայում, բայց որտեղ նաև հանրապետական է ներկայացված եւ չունենա ՀԿ-ի ազդեցությունը։ Մեր ֆրակցիան 6 պատգամավորից է բաղկացած, 4-ից ներկայացնում ենք հանրապետականը, 2-ը անկուսակցական պատգամավորներ են, որոնք ներկայացված են եղել մեր դաշինքում հայերենի կուսակցության քվոտայով։ Ես չեմ ուզում որևէ ձևով այստեղ պատասխանատվությունը անընդհատ ցույց տալ դեպի հայերենի կուսակցությունը կամ Արտուր Վանեցյանը, այստեղ խնդիրը պատասխանատվության հարցը չի, որտեղ պետք է հանրապետականը պատասխանատվություն ստանձնի, հանրապետականը պատասխանատվություն ստանձնում է։ Մենք որևէ խնդիր չունենք քողարկվելու, թաքնվելու, ինչ-որ մարդկանց մեջքի հետևում, ինչպես շատերն են անում, այդպես դրսևորվելու։ Բայց այսօր հանրապետականը շատ հստակ ասում է, եւ սա ասել ենք նաեւ այդ ընտրությունների այն փուլում, երբ որ դեռևս նույնիսկ առաջադրումները չէ սկսել, որ մենք այնտեղ չունենք կոնկրետ տեխնացու, որին սատարում ենք, կան մարդիկ, որոնց մենք համակրում ենք, որոնք մեր ընկերներն են եւ բնականաբար մենք բոլորին հաջողություն ենք մաղթում եւ իհարկե մեր մտքում ունենք այն նպատակը, որպեսզի թույլ չտանք ԿՊ-ին որևէ հարթությունում կլինի տեղական, թե համապետական պարզապես չվերարտադրվի կամ իր ղեկավարությունը որևէ ձևով չներկայացնի։ Բայց մենք այս թեմայի հետ կապված մի քանի անգամ արդեն խոսել ենք եւ ես հստակ ասում եմ, որ հանրապետականը ոչ մտադրություն ունի, ոչ էլ քաղաքական առումով կոռեկտ է համարում Մարտուն Գրիգորյանին որևէ ձևով այս կամ այն որոշման ուղղորդելու համար։ Մենք միակ բանը, որ արել ենք, ներկայացրել ենք մեր դիրքորոշումը, մեր պատկերացումները հանրապետական, թե մենք ոնց ենք պատկերացնում այս հարցը, բայց այս թեման չենք հանրայնացնում զուտ ելնելով այն հանգամանքից, որ չենք ուզում դա էլ որևէ ձևով ուղղակի կամ անուղղակի ձևով դիտվի որպես ճնշում Մարտուն Գրիգորյանի նկատմամբ։ Բայց սրա համատեքստում ուզում եմ եւս մեկ անգամ զգուշացնել եւ նաեւ տեղեկացնել նաեւ մեր հասարակությանը, որ կան կոնկրետ քաղաքական խմբեր, շրջանակներ, անհատներ, տարբեր ուժերին կամ անհատներին գործիչների հետ ասոցացված անձինք, ովքեր իմանալով իրականությունը կամ իմանալով օբյեկտիվ պատկերը փորձում են օգտագործել այս թեման հանրապետականին նկատմամբ տեղեկատվական արշավներ
իրականացնելու եւ թիրախավորելու համար, ինչը մենք թույլ չենք տալու եւ ամենակոշտ ձևով այդ ամեն ինչին հակադարձել եւ հակադարձելու ենք։ Մենք թույլ չենք տալու որևէ մեկը մեր համբավը, հեղինակությունը, մեր անունը որևէ ձևով շահարկի եւ անկախ նրանից թե այս մեզ պարտադրված այդ տեղեկատվական օպերացիաները որքան կտևեն, ես իրենց բոլորին զգուշացնում եմ, որ սա մեր կողմից բավականին կոշտ, չոր եւ կատաղի արձագանք է ստանալու։ Որևէ մեկին թույլ չենք տալու հանրապետականի անունը որևէ ձևով շահարկելու եւ թույլ չենք տալու, որպեսզի մեր քաղաքացիներին ստով, կեղծիքով եւ խաբկանքներով տանելու, հասնելու միջև հաջորդ քաղաքական հանգրվան կամ քաղաքական process-ներ։ Մեզ հասարակության համար կարևոր է ստեղծել կարևոր կոմունիկացիաներ, որում շատ կարևոր դիրք ազդեցություն են նաեւ մեր լրատվամիջոցները, որպեսզի հասարակությունը ստանա օբյեկտիվ եւ իրական պատկեր եւ ցանկացած իրավիճակում կլինի ընտրական, կլինի փողոցային պայքարի որևէ ժամանակահատված կարողանա այդ իրողությունների համատեքստում ճիշտ որոշումներ արտահայտել կամ հրապարակային ճիշտ դիրքորոշումներ իրական արտահայտել։ Եթե այլ հարցեր չկան, բոլորին շնորհակալություն։